Ընդհանրապես ուղղաթիռը ճոխություն չէ, այլ փոխադրամիջոց, բայց Սևանից Դիլիջան ընտանեկան միջոցառման, իսկ Դիլիջանից Իջևան ընկերոջ տարեդարձին ուղղաթիռով մեկնելը դրամաբանական չէր լինի։ Վարչապետի զայրույթի պատճառ նորեր առաջ իրատես թերթում տպագրված հրապարակումներ այն մասին, թե ինքը պատգամավոր ընկերոջ ծնունդին ուղղաթիռով է գնացել։ Լուրը հերքելու համար Փաշինյանն ընտրեց ավանդական միջոցը՝ Facebook-ը։ Ու ես կարծում դա հերթական անպատասխանատու հայտարարություն էր, այսինքն եթե ինչ-որ մի լրագրող, մամուլը ինչ-որ օրգանում, ինչ-որ հրապարակում է արել, որը որ իրականությանը չէր համապատասխանում, ապա նույնիսկ ոչ թե Փաշինյանը, այլ նրա մամուլի ծառայությունը կարող էր այդ ուրեմն հայտարարությունը հերքել։ Մեդիապաշտպան նախաձեռնության ղեկավար Աղասի Ենոքյանն անպատասխանատու է համարում վարչապետի Facebook-յան գրառման ոչ միայն առաջին, այլև երկրորդ հատվածը։ Փաշինյանը լրագրողներին մի լավ կլնգելուց հետո հայտարարում է, թե հարցերը կլուծվեն անպայման օրենքի և իրավունքի հիման վրա։ Ենոքյանը սա համարում է հերթական սպառնալիքը լրատվամիջոցների նկատմամբ։ Ես կարծում եմ սա պարկես չի, որովհետև ժամանակին ասենք թե Նիկոլ Փաշինյանը նույնպես մամուլի օրգան է ղեկավարել, հիմա էլ իր ընտանիքը ղեկավարում է, եւ ես համոզված եմ, որ նրանք նույնպես ուրեմն նման ինչ-որ մի սպոնսորներ են ունեցել, հա, ժամանակին։ Քաղաքագետը հիշեցնում է վարչապետի նախկին հայտարարությունները, թե Հայաստանում մամուլն այսօր ազատ է, քան երբևէ։ Նկատում է, մամուլի ազատությունը կարող են որոշել միայն ընթերցողներն ու լրագրողները։ Դա վարչապետի աշխատանքն է, սահմանադրական պարտականությունն է ապահովել մամուլի ազատությունը երկրում, հա, եւ երբ որ նա գնահատական է տալիս ինքը իր աշխատանքին, երևի ճիշտ չի։ Մամուլի վրա ճնշում գործադրելու հերթական միջոցներից մեկը, որ վախեցնում է քաղաքագետին, ազգային ժողով ներկայացված հեռուստատեսության եւ ռադիոյի նոր օրինագիծն է։ Դրանով վտանգի տակ է դրվում մասնավոր հեռուստաընկերությունների ճակատագիրը։ Մեդիապաշտպանը միակ լուծումը լրագրողների միասնականության մեջ է տեսնում։ Լրագրողները պետք է ուրեմն կանխարգելիչ գործողություններ կատարեն, հա, այսինքն ոչ թե թողնեն, որ այս խայտառակ օրենքը մտնի ազգային ժողով եւ այն ժամանակ աղմուկ բարձրացնեն, այլ հենց քննարկման փուլում պարզապես հրաժարվեն քննարկելուց։ Աղասի Ենոքյանի համոզմամբ լրագրողները պետք է հետևողական լինեն ոչ միայն եղած խնդիրները վերացնելու, այլև մամուլի ազատությանը սպառնացող նոր վտանգները կանխելու հարցում։ Լիլիթ Գասպարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։